Արարատի Շահումյան գյուղի մանկապարտեզի խոհանոցն է։ Այս մեկը Լոռու մարզի Հոբարձի գյուղին է։ Երկուսի խոհանոցների գործունեությունն էլ կասեցվել է։ Կասեցումները Սննդամթերքի անվտանգության տեսչական կողմից իրականացվում են սանիտարահիգիենիկ պայմանների խախտման պարագայում եւ լաբորատոր փորձաքննության արդյունքում հայտնաբերված վտանգավոր արտադրանքի կամ տեխնիկական կանոնակարգերին չհամապատասխանելու պարագայում։ 2025-ին 48 մանկապարտեզում է ստուգում իրականացվել։ 31-ում արձանագրվել է խախտում։ 5-ի դեպքում խոհանոցների արտադրական գործունեությունը կասեցվել է։ 2024-ին 57 ստուգված մանկապարտեզից 49-ում են խախտումներ արձանագրվել, կասեցվել է 8-ի խոհանոցի աշխատանքը։ Խախտումներն ամենտեղ գրեթե նույնն են։ Մանկապարտեզի խոհանոցի հատակը, պատերը, առաստաղը, դռները չեն ունեցել հարթ մակերես, չեն եղել բարեկարգ։ Աշխատանքային մակերևույթները, սարքավորումները չեն պահվել նորոգ վիճակում։ Հնարավոր չի եղել դրանք հեշտությամբ մաքրել եւ ախտահանել։ Առկա արհեստական օդափոխության համակարգը չի կանխել աղտոտված օդի ներթափանցումը, անձնակազմն ապահովված չի եղել հանդերձարանով։ Ստուգումները իրականացվում են տարեկան պլանով հաստատված ցանկում, եթե տվյալ մանկապարտեզը մեր տարեկան պլանում ընդգրկված է, միանշանակ ստուգվում է եւ ստուգվում են նաեւ բողոքների թեժգծին ստացված, սոցկայքերով ստացված կամ պետական այլ համակարգերից ստացված այդ համագործակցության արդյունքում որևէ խնդիր է դիտարկվել, նաեւ ստուգվում է արտապլանային ստուգումների շրջանակում։ Որպեսզի ստուգումներն ամբողջական լինեն ու սննդի անվտանգության հետ խնդիրներ չառաջանան, այս տարվանից մանկապարտեզների համար պարտադիր է ներդնել վտանգների վերլուծության եւ հսկման կրիտիկական կետերի կամ այսպես կոչված ՀԱՍՊ համակարգը։ Ըստ այդ համակարգի նախապես որոշվում է հնարավոր վտանգավոր կետերը, որոշվում է որ փուլում կարող է առաջանալ վտանգը, այդ փուլերը դառնում են կրիտիկական հսկման կետերը եւ անընդհատ վերահսկվում։ Պատշաճ հումքի ընդունում կազմակերպեն, ջերմային ռեժիմները հստակ հետևեն, ախտահանման լվացման գործընթացները արվի ըստ կարգի, այսինքն ախտահանիչները, որոնք օգտագործում են, ճիշտ օգտագործեն, ճիշտ չափաբաժիններով օգտագործեն, որպեսզի կանխեն օրինակ քիմիական վտանգների հայտնաբերումը հենց ներթափանցումը սննդամթերքի մեջ։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը հերթով հանդիպել ու ներկայացրել է համակարգը բոլոր մարզերի մանկապարտեզների տնօրեններին։ Հերթը Երևանինն էր։ Տնօրենները նշում են, սկզբնական փուլում համակարգը ներդնելը դժվար է, սակայն կարևոր է երեխաների անվտանգության համար։ Մի կողմից թեթևացնում է աշխատանքը, որ մի կողմից շատ դժվարացնում է, որովհետև այստեղ մենք դեռ չունենք կայացած այն ինստիտուտը, որը մատակարարումը ճիշտ կատարվի, ժամանակին կատարվի, ճիշտ ժամերին կատարվի, ճիշտ պայմաններում կատարվի, որը որ նշված է։ Այդ ամբողջ պատասխանատվությունը մի տեսակ մնում է տնօրենների վրա, որովհետև իրենք այդ սննդամթերքը ընդունելիս պետք է այնքան ուշադիր լինեն ամեն դետալի վրա, որպեսզի սխալ թույլ չտրվի։ Տնօրենը շարունակում է, միասնական ճաշացանկ ունենալը իրենց գործը շատ է հեշտացրել, սակայն այս ժամանակ, ասենք, մենք արագ կարողանայինք, եթե մենք տվյալ ապրանքը կարող էինք հետ ուղարկել, քանի որ իրենք ճիշտ չէին մատակարարել կամ փաստաթղթային այնտեղ խնդիր էր եղել, մենք կարայինք դա փոխարինեինք մեկ այլ սննդամթերքով, մենք այդ օրը կազմեինք մեր մենյուն արդեն մեր ունեցած համապատասխան սննդամթերքով։ Տնօրեններից մեկի խոսքով էլ այս փոփոխություններից իրենց մանկապարտեզում բան չի փոխվել։ Բոլոր կրիտիկական կետերին միշտ էլ հետևել են։ Մենք հենց այդ պահանջներով աշխատում ենք, բայց դրա կազմակերպման համար չէինք մատյաններ վարում, հիմա պետք է ավելանում է նոր մատյանների ստեղծումը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից նշում են, համակարգի ներդրումն ու պատշաճ կիրառումը նաև ապահովագրում է տնտեսվարողին, որպեսզի որևէ խնդրի դեպքում իրենք գրանցած ունենան բոլոր տվյալները եւ օգտագործեն որպես ապացույց։ Ի դեպ, այս համակարգի ներդրումը պարտադիր է մյուս հանրային սննդի կետերի համար եւս։ Բացակայության դեպքում տուգանքը 400 000 դրամ է։ Էմմա Վարդանյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։